Այս պահին գտնվում եմ Գեղարքունիքի մարզում տրախտիկ չհասած Կարմիր աղբյուր կոչվող տարածքին հարակից Սևան ազգային պարկի պահպանության տակ գտնվող տարածքում։ Տարածք, որտեղից դուրս են հանվում մեծ քանակությամբ ապօրինի ավազ, տարածք, որը հսկվում է և պահպանվում է 24 ժամյա ռեժիմով Սևան ազգային պարկի կողմից, մի խոսքով տարածք, որտեղ կատարվում է ահռելի թալան։ Չակերտավոր ասած, քանի որ այս թալանի մասին ոչ ոք չգիտի, հիմա ցույց տամ, որ բոլոր մտահոգները և պատասխանատուները իմանան։ Սևան ազգային պարկ, որտեղ աշխատակիցներից բացի ստեղծված է 24 ժամյա աշխատանքային գրաֆիկով բաժանմունք, որը անվանվում է հատուկ ջոկատ, նախկին արագ արձագանքման ջոկատի փոխարեն։ Ի դեպ, ազգային պարկի իրավաբաններից մեկը մի առիթով վերջերս ասում էր, քանի որ նախկին արագ արձագանքման բաժանմունքի տղաները իրենց չէին արդարացնում, դրա համար բաժանմունքը լուծարեցինք և ձևավորեցինք նոր բաժանմունք, հատուկ ջոկատ անվամբ։ Ասեմ, որ ակնհայտ սուտ է, քանի որ աշխատում են նույն աշխատակիցները և միայն անունն է փոխվել և դրվել է հատուկ ջոկատ։ Հիմա դիմում եմ քեզ, հատուկ ջոկատի ղեկավար, ինչ կա աբեր, դու տեղյակ չես այս թալանից, թե կարող ասես ինչ չեն զեկուցում, թե չես կարում կանխես կամ բացահայտես, հատուկ ջոկատ ասեմ, թե այս թալանի տեսարանն ասեմ, ծիծաղս էլ է գալիս, հատուկ ջոկատը սարքել ես Սևան ազգային պարկի հատուկ վարքաբեկված ջոկատարա, դու գիտես հատուկ ջոկատի դերն ու նշանակությունը, ազգային պարկի տնօրենի ժպը, այ խափեպա, կոմոտ ինչ կա աբեր, չնայես դու ձևերը գիտես, որ հարց լինի, վրազ մեկի գլխին կսարկես, փուրը կտաս, կգնա, չէ, ոնց արել ես, էլի։ Տեսնելով այս թալանը, արդիկ ասում են, որ բան չի փոխվում ու կպնում են մեր ներկայիս իշխանություններին, ու նաև ասում են, որ վարչապետը թույլ է։ Ասեմ, որ վարչապետը թույլ չէ, արգելիներս, և մենք համուր կանգնած ենք մեր վարչապետի կողքին։ Ուղղակի Հայաստանի Հանրապետությունը այսօր գտնվում է աշխարհաքաղաքական տարբեր գործընթացների կենտրոնում, և իշխանությունները օր ու գիշեր անում են ամեն բան, որ Հայաստանի Հանրապետությունը այս իրավիճակից դուրս գա և լինի անվտանգ։ Բայց այս ընթացքում որոշ մարդիկ, ովքեր առիթավորվելով և առիթը բաց չթողելով այս իրավիճանիք թալանում են պետությունը, նաև առիթից օգտվելով ներկայիս ազգային պարկի խափեփա տնօրենը ակնհայտ զբաղված է անգործությամբ, հարված հասցնելով պետության թիկունքից փորձում է թուլացնել իշխանությանը։ Սա նույնպես դավաճանություն է։ Ախր ով եք դուք, այ խափեպաներ, կաշիներդ փոխել հեղափոխության գաղափարներից, կիլոմետրերով հեռու նարան մորթին հակել, եկել եք ԿՊ-ի դիրքերից եք հանդես գալի, այ պրավալ տվածներ։ Ձեր նմանների երեսից է այսօր պետությունը տուժվում, հատուկ ջոկատի ղեկավար և ազգային պարկի տնօրեն։ Եթե դուք ես թալանից փայ չունեք, ուրեմն իրար ձեռք բռնած, եկեք ու օրը գիշեր քնեք այս տարածքներում, կանխեք և բացահայտեք ես թալանը, եթե չկարողանաք, դիմեք ինձ, բոլոր ձևերը կասեմ բացահայտման, չնեղվեք, թե չէ գնում ես տեղից ենտեղից երկու ցանց եք հավաքում ափերից քթնում ու կեղ ցուցանիշներ եք ապահում, թե ուժեղ աշխատում ենք, հանրությանն էլ ապացուցում եք, որ լավ գործեր եք անում, ինչեր եք բացահայտում, բասրա բացահայտում է որն է։ Դիմում եմ Հակոբ Սիմիզյան, ձեզ, եղբայրս, հույսով եմ, որ սրա մասին չգիտես, բայց գիտեմ, որ արագ կտեղեկանաս
եւ արձագանքը չի ուշանա։ Սա դեր ժուրնալն է, Ժողջ ջան, լավ մնացեք։ Ահռելի թալանը։ Երեք Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ելնելով կուսակցական շահերից ակնհայտորեն փորձելով անլրջացնել կոնկրետ քրեական վարույթը եւ դրա շրջանակներում իրականացվող քնչական գործողությունները եւ խեղաթյուրելով փաստերը, ապա տեղեկատվություն է տարածել, փորձի արվել ստեղծել տպավորություն, թե հարցաքննության հրավիրման պատճառը եւ ընդհանուր առմամբ քրեական վարույթի էությունը падգամավորի ծննդյան վկայականում ծննդյան ամսաթիվը 1 օրով սխալ գրելն է, որպեսզի այլ դրդապատճառներով համապատասխանեցվի առավել նշանավոր օրվանը։ Նման տապարզունակ բացահայտումը, սակայն, իրականության հետ որևէ աղաշ չունի։ Իրականությունն այն է, որ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն, կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 314-րդ հոդվածի առաջին մասի և 325-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Աննա Արայի Մկրտչյանը 2001 թվականից, իսկ նրա եղբայրը Հայկ Արայ Մկրտչյանը 2006 թվականից սովորել են Երևան քաղաքի Դաշտենցի անվան թիվ 114 դպրոցում։ 2011 թվականի հունվարի 10-ի դրությամբ վերջիններս հանդիսացել են նշված դպրոցի աշակերտներ եւ ուսումը նշված դպրոցում դադարեցրել են միայն 2011 թվականի փետրվարի 8-ին։ Նման պայմաններում ես ստացված տվյալների վերջիններս 2011 թվականի հունվարի 10-ից մինչեւ 2011 թվականի մայիսի 27-ն ընկած ժամանակահատվածում մշտապես գտնվելով Հայաստանում 2001 թվականի հունվարի 10-ին իրենց մոր Մ. Գրիգորյանին անվամբ լրացված կեղծ դիմումի հիման վրա հրամանագրվել են ՌԴ Մոսկվա քաղաքի Լազարևի անվան թիվ 2042 միջնակարգ դպրոցի 11-րդ ադասարանում եւ ուսումնական պարապմունքներին չհաջողելով միջնակարգ կրթության կրթական ծրագրերին չմասնակցելով 2011 թվականի հունիսի 15-ին ձեռք են բերել նշված դպրոցի միջնակարգ կրթության վերաբերյալ իրավունք վերապահող բովանդակությամբ ակնհայտ կեղծ ավարտական վկայականներ, որոնք 2011 թվականի հունիսի 29-ին օգտագործվել են բարձրագույն ուսումնական հաստատությունների համապատասխան մասնագիտությունների ընդունելության մրցույթի ժամանակ։ Բելարուսի ԱԳՆ-ախրար Վլադիմիր Մակեի մահը տարբեր վարկածների շուրջ քննարկումների թեմա է դարձել։ Նման գործիչների մահը անկախ հանգամանքներից ազդում է քաղաքական գործընթացների վրա։ Մակեին առանցքային դերակատարություն ուներ Լուկաշենկոյի իշխանության մեջ։ Փորձագետները չեն բացառում, որ դա Մոսկվայից ազդանշան էր Լուկաշենկոին, և Մակեի կարող էր թունավորվել կամ ճառագայթվել։ Ուշադրություն է գրավում այն հանգամանքը, որ նույն օրը հրապարակվել էր Ռոբերտ Լինսինգի ինստիտուտի Պելուցաբանների հոդվածը, որը մղումանելով հետախուզության տեղեկություններին ասվում էր, որ Ռուսաստանի ռազմական հետախուզությունը առաջկա օրերին կարող է փորձել սցենար մշակել կամ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի մահապորձով կամ դրա իմիտացիայով։ Այս գործողության նպատակը Բելարուսի բռնապետին վախեցնելն է լինելու, նրան դրդելով հրամանդալ պատերազմի մեջ մտնել Ռուսաստանի կողմից։ Լուկաշենկոն Բելարուսի տարածքը, ռազմական և քաղաքացիական ենթակառուցվածքները տրամադրել է Ռուսաստանի բանակին, սակայն հրաժարվում է պատերազմին ուղիղ մասնակցությունից։ Միևնույն ժամանակ Լուկաշենկոն դիմադրում է նաև Ռուսաստանի հետ միասնական պետության հարցում, այսինքն Բելարուսի ինքնիշխանության կորստին։ Մակեի Լուկաշենկոյի ամենավստահելի մարդկանցից էր, 2000 թվականից զբաղեցրել է նրա օգնականի, աշխատակազմի ղեկավարի, այնուհետև ԱԳՆ-ախրարի պաշտոնները, դա Բելարուսի պատերազմի մեջ մտնելու հակառակորդն էր։ Միաժամանակ հայտնի է, որ նա պահում էր արևմուտքի հետ Լուկաշենկոյի սեպարատ կապերը և փորձում էր որոշակի համաձայնությունների հասնել։ Կրեմլը պատրաստում է երկարատև պատերազմի, համընդհանուր մոբիլիզացիով, երկրի առանձին շրջաններում ռազմական դրություն մտցնելով, տնտեսությունը ռազմական ռելսերի տեղափոխելով։ Այս գործընթացն արագացնում է երկրի ներքին խնդիրների սրման, Ուկրաինայում խոշոր կորուստների և արտաքին մեկուսացման խորացման գործընթացը։ Մոսկվան Լուկաշենկոին ստիպում է մտնել պատերազմի մեջ և իր տրամադրության տակ դնել բելարուսական բանակը։ Մակեը համարվում էր Լուկաշենկոյի հավանական ժառանգորդը և Մինսկի այն գործիչներից մեկը, ով ռուսական ազդեցության տակ չէր։ Ռոբերտ Լանսինգի ինստիտուտի հրապարակման մեջ նշվում է, որ Մոսկվան Լուկաշենկոյի հեռացման դեպքում կարող է նրա փոխարեն նշանակել Ստանիսլավ Զասին, որը մինչ այս հավաք գլխավոր քարտուղարն էր։